բացում եմ համացանցը եւ տեսնում եմ, որ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը իր նոր ընդունված կուրսանտներին հերթափոխը ուղարկում է 5 տարով վերապատրաստվելու եւ ուսում ստանալու ռուսական FSB-ի դպրոց, Կալինինգրադ, ուրիշ քաղաքներ, այսինքն Հայաստանի կառավարությունը մի կողմից մեղադրում է, որ այս մեկը ինչ որ KGB-ի գործակալ է, մյուս կողմից իր ազգային անվտանգություն կոչվող կառույցը ուղարկում է հենց նույն KGB-ի դպրոցում սովորելու։ Տղեկ, դուք չեք խառնում ալիքները, ինչ որ մի բան դուք ձեռ եք առնում, դուք ում եք էշի տեղ դնում։ Պարզ է, որ ոչ մի պայքար KGB-ի հետ չկա, որովհետև Հայաստանի սահմաններին կանգնած է KGB-ի զորքը, FSB-ի զորքերը, FSB-ն դա KGB-ի նոր անունն է, եւ իրենք ոչ միտեղ չեն գնացել։ Ինչով են գլուխ գովում, որ Զվարթնոցից հեռացրեցին, որ Մեղրի մի ուղղակալ դուրս եկավ։ Այո, Մեղրի ամբողջ սահմանը այն դա նախկինում ձեռք բերում համարում, պարոն Խզմալյան։ Այո, որովհետև դրանից հետո պետք է գնար հաջորդ քայլը, երրորդ, չորրորդը, որոնք չեղան։ Այդ ամենը մնաց զուտ շոու։